Գագիկ Ծառուկյանը դեպի Լոռու մարզ քարոզարշավի ընթացքում չնախատեսված կանգառ արեց Մարգահովիտ գյուղում, հարցեր, որոնք ամենաշատն են հետաքրքրում մարգահովիտցիներին՝ խաղաղություն և անվտանգություն։ Բարգավաճ Հայաստանի վարչապետի թեկնածուն անվտանգության խնդրի լուծումը տեսնում է Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական նոր փաստաթղթի ստորագրումով։ Գագիկ Ծառուկյանն անդրադարձավ նաև Էրդողան Ալիև ստորագրած նոր փաստաթղթին։ Դուք տեսաք, որ երեք Էրդողան ու Ալիևը շուշում հանդիպեցին, տեսաք դուք։ Տեսանք, ես ասեցի, լցվեցի նոր ցուց ստորագրեցի։ Ես արդեն 6 ամիս ասում եմ, որ նույն փաստաթուղթ պետք է ստորագրեն, բայց Էրդողան ու Ալիևը արդեն ստորագրեցի, որ ցանկացած պատերազմի դեպքում Էրդողանը արդեն պաշտպանելու է Ալիևին Ադրբեջանի։ Ծառուկյանն անդրադարձավ նաև մարդկանց վարկերին, որոնց մարումներն ըստ ԲՀԿ ղեկավարի դժվարացել է հատկապես համաճարակի պատճառով։ Հոբարժա դու բարքի տակից է չենելու իշքամ։ Ամեն ամենը չվեցիք ծնվել ցուլացած։ Որտեւ ես դա գիտեմ, ես 2 տարվա մեջ այդքան բարդ, պահանջ, տուշ, տուգանք վճարելով մարդը չի աշխատի, արտակարգ իրավիճակա, չքնաժամը, համաճարակա, որ արդեն գործազրկություն է, շարժ չկա, բայց գումարները տոկոս-տոկոսի վրա գալիս։ Գոնե կարային ես 2 տարին միայն մայր գումարը վճարեին, տոկոս ասեին, ներում են շնորհում, կամ դա պետությունն է փակում։ Այսօր մինչև այդ հարցը չլուծենք, 2,200,000 մարդ վարկի տակ, այսինքն ամեն տնից 2-3 վարկի տակ։ Մարգահովիտից հետո Գագիկ Ծառուկյանը երկրի զարգացման 30 կետանոց ծրագիրը Վանաձորում ներկայացրեց Լոռու մարզի բնակիչներին։ Չկա մի բան, որ ասեմ ու չանեմ, վստահեցնում է ԲՀԿ առաջնորդը։ Պետությունը պետք է աջակցի, որ մարդկանց վարկերը մարվեն, ոչ բանկերի հաշվին։ Մինչև 3 միլիոն դրամը, որը կազմում է 2 միլիոն քաղաքացի, դա զրոյանալու է։ Պետությունը քայլակատարելու, ժողովրդին այս վիճակից անելու, իր սեփականությունը իրեն վերադարձնելու։ Ակտիվ ներդրումներ են արվելու տնտեսության բոլոր ոլորտներում, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Չկա պարարտանյութ, չկա տեխնիկա, ինչպես զարգանա գյուղատնտեսությունը, հարցադրումը Գագիկ Ծառուկյանինն է։ Միջդեռ արաբական երկրներում հայկական գյուղմթերքի լայն պահանջարկ կա։ Մի օրում կարելի աշխատել 8 միլիոն դոլար, 10 օրում 80, մի ամսում 240 միլիոն, 4 ամսում կարան ժողովրդի վարկը փակեն, մնացած 8 ամսում էլ թող ասենք թե նորից 1 միլիարդ, 1,200 միլիոն կամակին նայն գյուղատնտեսության վերաբերյալ եմ ասում, դա էլ կօգտագործեմ, 100 միլիոն թոշակը կավելացնի, ուսանողին կտա, ուսանողի տները կկառուցի, կմենարկի մանկապարտեզներ, դպրոցներ, սպորտ դպրոցներ։ Հնարավոր է Հայաստան միլիարդներ բերել, ընդամենը 1%-ով, քիչ եմ ասել, շատ եմ անելու, հավաքվածներին վստահեցրեց Գագիկ Ծառուկյանը։ Վահե Կոստանդյան, Լուրեր։